Շնորհակալություն Քրիստինե Մուշելյան, Եվրոմեդիա 24։ Շնորհակալություն։ Տիկին Գալյան, դուք որոշ ժամանակ առաջ ազգային ժողովում ձեր ճեպազրույցի ընթացքում մի հայտարարություն արեցիք, Հայաստանում այսիկ քաղաքատարկյալներ չկան, ինչը հանրության շրջանում, իրավական հանրույթի շրջանում հաստատանների, պաշտպանների դժգոհություն առաջացրեց, սկսեցին փաստերով, օրինակներով ձեզ հակադարձել, անգամ թիվ է նշվում, ասում են այս պահին Հայաստանում 19 քաղաքատարկյալ կա եւ օրինակներով ասում են ինչպես չկա, եթե մի քաղաքական հայտարարության համար, երբ որ իշխանությունների սրտի ոչ հաճո է, միանգամից կալանավորում են մարդուն, դե հոգեվորականների դեմ էս կատարվող մասին չխոսենք, անգամ մարդու իրավունքների պաշտպանն է օրինակ, հա, իշխող ուժի կողմից է տրված խոսում կալանքան համաչափ կիրառելու մասին, պահման պայմանների մասին, այս հայտարարություններից, այս օրինակներից հետո ինչ-որ հետևություններ արել եք ձեզ պատասխանատու առհասարակ համարում եք այս դարձված իրավիճակի համար եւ մեկ հարցել, արդյոք այդ ինչպես դուք եք նշել հաստատել եք 6-7 միլիոն պարգևավճար, արդյոք այդ պարգևավճարները համապատասխան այսպես համարում եք այս կատարված աշխատանքի համար, այս իրավիճակի համար, որ Ձեր հարցը, չգիտեմ որն էր հարցը, պատասխանատու համարում եք ստեղծված իրավիճակի համար, որ իրավիճակի եւ փաստերով հակադարձում եք փաստերով նախ ես չեմ խոսում երբևէ առանց հետևություններ արած լինելու նախորդիվ, ինչը նշանակում է, որ մարդկանց կարծիքից հետո ես չգիտեմ առնվազն նոր չի, որ հետևություններ պետք է անեմ։ Ես կրկին ասում եմ, որ մեր երկրում քաղաքատարկյալներ չկան, վերջերս եվրոպական կառույցների կողմից համապատասխան զեկույցներ հրապարակվեցին եւ մեր ընդդիմախոսները եւ ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչները շատ դառնացած, ընդ որում իրենք էլ են մասնակից այդ ամենի, նշում են, որ որևէ հղում քաղաքատարկյալներին չկա եւ այլն, իսկ դա ինչի մասին է խոսում, որ իրական գուցե եւ դրանք չկան։ Ինչից ես պետք է հետևություններ անեի, ինձ համար խիստ անհասկանալի է ձեր հարցադրումը։ Միշտ նշել եմ, նորից կնշեմ, չի կարելի պատասխանվել քաղաքական հայացքի, մարդու ստատուսի, կարգավիճակի ետևում ու կատարել հանցանք կամ ենթադրել հանցանք, այս փուլում դրա մասին ենք խոսում, ու հետո խոսել քաղաքական հետապնդումների մասին։ Քաղաքականությամբ զբաղվելը չի ենթադրում, որ քո կատարած արարքներին պարտադիր պետք է տրվի հետո քաղաքական ենթատեքստ, ես չեմ ավարտել։ Կան քրեական գործեր, այդ քրեական գործերի քննությունը շարունակվում է, որոշ գործերի դեպքում մեզ որոշ ապացույցներ հասանելի են դարձվել, յուրաքանչյուր քաղաքացի իր անձնական հետևությունները կարող է անել, բայց դրանք վճռորոշ չեն եւ նշանակություն չունեն, քանի դեռ դատարանը նման հետևություններ չի արել, եւ մենք պետք է սպասենք, երբ կլինեն դատական ակտեր։ Վարդ իրականացնող մարմինները կատարում են իրենց աշխատանքը, քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք չեն կարող պատասխանատու լինել քննչական մարմինների, դատախազական մարմինների եւ դատարանների աշխատանքի համար, լավագույն բանը, որ կարող են անել, ուղղակի ձեռնպահ մնալն է այդ աշխատանքների միջամտելուց եւ գնահատականներ տալուց եւ ուրեմն ես չեմ տալու որևէ գնահատական այդ աշխատանքներին, բայց հնչեցրեցի եվրոպական ԵԽԽՎ-ները, եթե չեմ սխալվում, համապատասխան հանձնաժողովի գնահատականը, որտեղ բառ չկար քաղաքատարկյալների մասին եւ դուք կարող եք, ես անուններ չեմ ուզում տալ, վրդովված մեր դիմադիր քաղաքական գործիչների հայտարարությունները լսել այդ մասով, սա նշանակում է, որ իրենք փաստեր են ներկայացրել, իսկ իրենց փաստերը եվրոպական մարդակենտրոն ինստիտուտները հաշվի չեն առել, եւ սա խոսում է շատ բաների մասին եւ հետևություններ թող անեն այն մարդիկ, որոնք իրենց համարում են մասնագետներ, որոնք խոսում են այն երևույթների մասին, որոնք դուք նշեցիք։ Իսկ պրեմիաների չեմ ավարտել։ Պրեմիաների կամ այդ հավելավճարների կամ պարգևատրումների մասով։ Տեսեք, ես անզգուշություն ունեցա հնչեցնել թիվ եւ այդ թիվը պատտվեց ժողովրդի շրջանում, առաջացնելով դժգոհություն եւ չնայած որ ես նշել էի, որ
օրինակ այդ 6-ից 7 միլիոնը ամբողջ տարվա ընթացքում կատարված աշխատանքի մասն է, եւ եթե մենք հիմա միասին այդ վարժությունը կատարենք, դուք ամիսների բաժանեք, կտեսնեք, որ դա կարող էր այլ կերպ օրինակ լինել աշխատավարձի բարձրացում ամսական 400 կամ 500,000 դրամով, ենթադրենք։ Չգիտեմ, այդ դեպքում դժգոհության նույն ալիքը կբարձրանար թե չէ, բայց սա հարց է, պետական աշխատողների աշխատավարձի բարձրացումը հարց է, որ տարիներ շարունակ կառավարության կողմից քննարկվում է, ու ելի եմ առիթ ունեցել շեշտելու, հիմա շատ կարևոր է սրա մասին խոսելը, տարիներ շարունակ այլ մարմինների, ոչ հենց կառավարության եւ աշխատակազմի, այլ մարմինների աշխատավարձերի բարձրացման քաղաքականությունն ենք իրականացրել եւ միշտ վախեցել ենք անդրադառնալ հենց կառավարության, նախարարությունների աշխատակիցների եւ աշխատակազմի աշխատավարձերին։ Ու այդ օրինակները բազմաթիվ են։ Ծառայությունների մասով բոլոր ծառայությունների աշխատավարձերը 50% եւ ավել բարձրացվել են։ Ատեստավորման միջոցով պարգևատրոնների մասին կարծում եմ տեղյակ եք այսօր ինչ աշխատավարձ են ստանում, օրինակ պայմանագրային զինծառայողները, քրեակատարողական ոլորտի աշխատողները, բոլոր ծառայությունների մասին է խոսքը, ուսուցիչների համար ատեստավորման համակարգն է գործում, հնարավորություն ունեն ուսուցիչները այսօր մեր երկրում ստանալու 500-600-700,000 դրամ աշխատավարձ, բայց միշտ մենք վախեցել ենք, քննարկել ենք, հետո մտածել ենք, այ դժգոհության ալիք երևի կբարձրանա, բայց հետո եկել է ինչ-որ մի կերպ, երբ աշխատավարձը նախարարի տեղակալի, վարչության պետերի, բաժնի աշխատակիցների մասնավոր աշխատաշուկայում մրցունակ չէ, ժողովուրդ եկեք արդար գտնվենք եւ օրինակ նախարարի աշխատավարձը թեկուզ այդ հավելավճարների հաշվառմամբ համեմատենք ֆինանսական ոլորտի ոլորտում ծառայություններ մատուցող կազմակերպությունների վարչության պետերի, չեմ ասում կառավարիչների բանկերի կամ խորհրդի անդամների բանկերի, կառավարիչների աշխատավարձի հետ, IT ոլորտի աշխատողների աշխատավարձի հետ, մի շարք ոլորտների աշխատավարձի հետ, եւ եթե դուք ինձ կհակադարձեք ու այդպիսի բան եղել է, դուք ասեք գնացեք մասնավոր ոլորտում աշխատեք, դա ուղղակի չեմ հասկանում դա ինչի մասին է։ Այսինքն պետքա նորմալ կադրը, որը որ մրցունակ աշխատավարձ կարա ստանա շուկայում, աշխատավարձի պատճառով զրկվի հնարավորությունից գալ աշխատել կառավարությունում եւ միջակ կադրը, որը մրցունակ աշխատաշուկայում մրցունակ չի, որովհետեւ չի կարող հավակնել բարձր աշխատավարձ ստանալու մասնագիտական գիտելիքների փորձի պատրաստվածության պատճառով, ինքը պետքա ընտրի գալ կառավարությունում աշխատել կամ հաջորդ մանել շրջանակնել մարդկանց, պետքա լինեն այնքան ապահովված մարդիկ, որոնք 1 դրամով աշխատեն կառավարությունում։ Մենք հարց ենք լուծելու դրանով, այսինքն մենք հնարավորություն ունենանք աշխատանքներին ներգրավել կամ կառավարության անդամ տեսնել մարդկանց, որոնք որ 1 դրամ են աշխատավարձ ստանալու։ Դե հիմա ես այդ հարցին եմ ուզում անդրադառնալ։ Նախ գաղտնի որոշում, սիրելի քաղաքացիներ եւ լրագրողներ, մի արեք այդպես։ Այդպես չէ։ Գոնե բացարձակ ճշմարտությունների մասին եկեք ազնվորեն խոսենք։ Ոչ մի գաղտնի որոշում չի եղել, դա եղել է կառավարության հրապարակված որոշում։ Ընտրությունն է եղել է բարձրացնել աշխատավարձերը եւ որոշել ենք, որ հələ մինչեւ այդ աշխատավարձերի բարձրացման, այսինքն գործակիցների վերանայման գնալը պիլոտային ծրագիր անենք, տեսնենք ըստ կատարողականի ով ինչքան աշխատավարձ է ստանում ու ըստ կատարողականի գնահատելով աշխատանքի արդյունավետությունը տանք պարգևատրում։ Այդ պարգևատրումը ես կրկին նշել եմ, կարող եք համարել աշխատավարձ։ Պետական ամբողջ ապարատը ստացել է աշխատավարձ կամ անունը թող լինի պարգևատրում կատարված 1 տարվա ընթացքում կատարված աշխատանքի համար եւ դա առաջացրել է, դե գիտեք ինչ, տեսեք կանոնները հնարավոր է փոփոխել, հնարավոր են խնդիրներ, հնարավոր է արդարություն, տեսեք, եթե մենք որոշում ենք, որ ինչ-որ